Գլենդելի ամենաբանուկ այս հատվածում շուտով կառուցվելու է Սփյուռքում ամենամեծ հայկական թանգարանը 8000 քառակուսի մետր տարածքով։ Խոշոր այս նախագիծն իրականացվելու է Գլենդելի քաղաքապետարանի հետամատեղ։ Թանգարանի ճարտարապետն է այս բնակավարում հայտնի Միացյալ Նահանգների մի շարք նշանավոր կառույցների հեղինակ Արամ Ալաջաջյանը, ով հպարտ է մաս կազմել խոշոր այս մշակութային նախագծին։ Մոտավորապես 30% մշտական ցուցադրություն լինելու մեր հայոց պատմության եղերնի և մեր Ամերիկայի հայ համայնքի մասին, իսկ մնացած տարածքը տրամադրվելու է շրջիկ ցուցահանդեսներին, որ այցելող տարբեր մշակույթների և ինչպես նաև պատմական արժեքներ ներկայացնող ցուցադրություններ պետք է կատարվի մեր թանգարանում։ Կալիֆոռնիայի նահանգապետ Ջերի Բրաունը վերջերս ստորագրեց 2017-2018 թվականների նահանգային բյուջեի մասին փաստաթուղթը, համաձայն որի իշխանությունները 3 միլիոն դոլար են հատկացնելու Գլենդելում կառուցվելիք հայ ամերիկյան թանգարանին։ Նշենք, որ նախորդ տարի ևս Կալիֆոռնիայի նահանգապետ Ջերի Բրաունը նահանգի 2016-2017 թվականի բյուջեից 1 միլիոն դոլար էր հատկացրել Գլենդել քաղաքում հայ ամերիկյան թանգարանի կառուցման նախագծին։ Քաղաքապետարան ուրեմն այստեղ, որ մենք կանգնացենք, այս դիրքում կառուցելու են պարկինգներ, ավտոկանգառներ, մոտավորապես մինչև 500 տեղի ավտոկանգառ, որ ոչ միայն ծառայելու է մեր թանգարանին, այլև միևնույն ժամանակ պետք է ծառայի Գլենդել քաղաքին, այցելուներին։ Տեղանքը, ինչպես գիտեք, գտնվում է Գլենդելի քաղաքի սրտի մեջ, սա մշակութային կենտրոնի է վերածվելու։ Այս պահին Գլենդել քաղաքապետարանը ունի նաև մի պլանավորման հանձնախումբ, որի միջոցով այս ամբողջ տարածքը փոխվում է զվարճանքների և մշակույթի կենտրոնի։ Հայ-ամերիկյան թանգարանը ներկայացնելու է ոչ միայն հայկական հարուստ մշակույթն ու հայերի թողած ժառանգությունը, այլ նաև հարթակ է լինելու այլ մշակույթները ներկայացնելու համար, հնարավորություն տալով հայ և օտարազգի ստեղծագործողներին ներկայացնել իրենց արվեստը։ Ըստ ծրագրի, թանգարանի կառուցումը նախատեսվում է ավարտել 2020 թվականին։ Հիմնական թանգարանի պատկերասրահը գտնվելու է երկրորդ հարկում, բարձրացված է գետնից, ինչքան հնարավոր է մենք ազատում ենք այս հարթակը, ուրեմն շենքից, բացի ադիտորիումը, որ պետք է լինի առաջի հարկում։ Իսկ երրորդ հարկում մենք ունենալու ենք արխիվներ, արխիվային մաս, ուսուցողական մաս, լինելու են թանգարանին հարակից բոլոր անհրաժեշտ ուրեմն ֆունկցիաները, պահոցներ, գրապահոցներ, արխիվներ, ինչպես նշեցի, ինչպես նաև տանիքում մենք պիտի ունենանք մի տերաս, որտեղ հնարավոր է ընթերցելու կամ տարբեր միջոցառումներ անցկացնելու համար ժողովուրդը կարողանա այնտեղ օգտագործել մեր ժողովուրդը։ Ճարտարապետ Արամ Ալաջաջյանը համոզված է, որ Սփյուռքում կառուցվող ամենախոշոր հայկական թանգարանը ներկա և ապագա սերունդների համար լինելու է հայապահպանության և հայկական մշակույթը աշխարհին ներկայացնելու համար յուրահատուկ ժառանգություն։ Արմինե Ամիրյան, Ամերիկայի ձայն, Լոս Անջելես։